Իրադարձությունների քրոնիկան են եթերում։ Փակվել է ախալքալակից իսական սրահը, ներքին գործերի նախարարությունը հայտնեց, որ գերատեսչության ոստիկանության Սամսխեջովախեթի բաժնի աշխատակիցները հետաքննության արդյունքում մեկուսացման և կարանտինի կանոնները երկրորդ անգամ խախտելու պատճառով փակել են այս սրահը։ Նախարարության կողմից հրապարակած տվյալների համաձայն հետաքննությունը պարզել է, որ օբյեկտը տուգանվել է մեկուսացման և կարանտինի կանոնները խախտելու համար։ Չնայած վարչական տույժի նշանակման Ծիսական սրահի վարչակազմը շարունակեց Վրաստանի կառավարության որոշմամբ արգելված տնտեսական գործունեությունը, որի պատճառով հետաքննություն սկսվեց Վրաստանի քրեական օրենսգրքի 248 հոդվածով և օբյեկտը փակվեց։ Ցանկանում ենք հիշեցնել, որ Վրաստանի քրեական օրենսգրքի 248-րդ հոդվածի համաձայն մեկուսացման կամ կարանտինի կանոնների խախտման համար վարչական իրավախախտի կողմից նույն գործողությունը կրկնելու դեպքը հանգեցնում է քրեական պատասխանատվության։ We'll be right back.